Նախ խնդրում եմ ասեք արդեն հարուցված գործ կա թե չկա, դաշինքի ներկայացուցիչներից մեկը վնասվածք էր ստացել, ինչ կարգի վնասվածք կա ստացել ու հիմա զենքը ուր է։ Վնասվածքը ամենայն դեպս սարսափելի չէ։ Զենքը հիմա ներսում է գտնվում, հիմա կկազմվի արձանագրություն հանձնելու մասին, ես արձանագրությամբ կհանձնեմ զենքը, ասեմ զենքը արդեն ասեմ, որ մարտական պամփուշտներով լիցքավորված է եւ տեղի է ունեցել հետեւյալը, երբ որ գրպանից հանելու process-ը տեղի ունեցել, այդ տղաներից մեկը ձեռքին խփել ցածել է, Միջարուց ասեմ այդ տղան, որ հաստատցի այդ միջադեպի կանխման գլխավոր հերոսն է, մենք ծանոթացել ենք այսօր առավոտյան, երբ որ մենք մետրոում բուկլետ էինք բաժանում, եւ ինքը աշխատանքի էր գնում, ասաց, որ ինքը համակիր է եւ երեկոյան կարող է մասնակցել ինչ որ process-ի եւ Հայկի հետ համարներ փոխանակեցի, բաստոն ինքը եկել է մի անգամից, ինչպես ասում են, սկարաբլյան նա բալ ու այդպեսի միջադեպի մասնակից է դարձել։ Այսինքն հիմա միջադեպի հայտնի է գործողանձը, գլխավոր գործողանձը, այդ մանախացականով։ Հա, մանախացական։ Իսկ ինչ է Անուն ազգանունը հայտնի է, Արթուր Այվազյան ինչ։ Հա, նախկինում դատապարտված։ Դուք բնդում եք, որ սա կենցաղային էս հարց չի եղել։ Հաշվառումն հանգամանքա, որ ձեր նկարներն են փակցել։ Հա, առայժմ ես որևէ պնդում չարեցի, ես նկարագրել եմ արդեն դեպքը, բայց որևէ մեկնաբանություն եւ պնդում չեմ անում, ինձ համար պարզ է, որ ասենք եթե այդ նկարների ներկելու պահը չլիներ, կարելի էր ենթադրենք համարել, որ ինչ որ տենց պատահական հանդիպում եւ ալկոհոլի ազդեցության տակ են, այո։ Այդ տղաներից մի մասը ասում են, որ մենք չենք նկատել այդպիսի բան, մի մասն ասում է, որ նկատել են այդպիսի բան, բայց ասենք այդ ներկա այնպիսի բան չի, որ ամեն պահի գրպանումդ լինի հանես ինչ որ նկարի վրա փչես եւ այդտեղ ակնհայտորեն ինչ որ խնդիր կա։ Գնահատական այս միջադեպին Այս պահին փաստերը արձանագրենք, պետք է այդ ամբողջ շղթան բարձրի, որպեսզի գնահատական տանք։ Բայց գնահատականը հետեւյալն է, ես ասում եմ, ելի մեր տղաները իրենց շատ ճիշտ են պահել եւ ըստ էության վնասազերծել են կամ ամենայն դեպս զենքի մասով վնասազերծել են վտանգավոր հանցագործ։ Մտավախություն չունեք, որ հակառակ սցենարը կարող լինի, ասեմ, որ դուք եք հարձակվել, անհամար որ զենքն էլ վերցրել եք ձեր։ Ոչ, չունեմ այդ մտավախություն։ Իսկ իրավապահները չեք կարծում, որ կարող են։ Իրավապահները չլինեն, ով ուզում է լինի, չունեմ նման վտանգ։